Ես լավ էլ քանդել եք, էլի։ Շիգարական քանդման աշխատանքներ լինի, կարանք վստահենք դուխով։ Ասենք նայեք ինչ են թողել մարդիկ, ինչ չեն կարացել տան, հեռուստացույցը, զա, քանի որ փողոց են գնացել, ասենք, մեբելները սաղ թողել են, այսենց թողել են մարդիկ, մատրաս են վեկարել ու դուրս են եկել, այսա։ Let's have a look at the question.